Ավելի լավ է ոչինչ չանել, քան որևէ միջամտություն անել, որը կլինի ժամանակավոր արդյունք եւ հետո այդ պահպանման ժամկետը անցնելուց հետո շատ ավելի վատը կլինի մաշկի որակը, քան կլիներ չանելու դեպքում այդ միջամտությունը։ Համապատասխանում է իրականությանը։ Այս մտքին ես կուզենայի երկու կետով անդրադառնալ։ Նախ, որևէ միջամտություն չկա մեր ոլորտում, այդ թվում նաև պլաստիկ վիրահատության արդյունքը անգամ ցմահ չէ, հարատև չէ։ Ինչ որ պահ է գալիս, երբ որ այդ արդյունքն էլ սկսում է աստիճանաբար հետ զարգանալ ու պետք է լինում ինչ որ նոր միջամտություն անել։ Բայց այս միջամտությունները հնարավորություն են տալիս մաշկը պահել որոշակի տոնուսի մեջ, որոշակի պայմաններում, երբ որ ինքը կարողանում է իր սեփական պահանջները ինքնուրույն բավարարել մի փոքր օգնությամբ մեր կողմից։ Բայց այսպիսի մի հարց կա, երբ որ մարդիկ շարունակ տեսնում են իրանց արտացոլանքը աշխատանքի արդյունքում լավ, եւ աչքը դրան սովորում է։ Ու ինչ որ մի պահ գալիս է, երբ որ արդեն մտածում են, որ լավ, կարելի է ոչ մի բան չանել, իրանք վերադառնում են իրանց զրոյական կետին, հասկանում են, որ չէ, վատացավ վիճակը։ Իրականում չվատացավ, իրականում պարզապես, հա, պարզապես ազդեցություն անցավ։